Բարի ողջույն սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր հոգևոր զրույց հաղորդաշարը։ Մենք գիտենք, որ հիմնականում սեպտեմբեր ամսվա երկրորդ կիրակին դա մեր տարվա վերջին տաղավար տոնն է։ Մենք 5 տաղավար տոն ունենք. Սուրբ ծնունդ Քրիստոսի, Սուրբ Զատիկ, Սուրբ Հարություն Հիսուս Քրիստոսի, ապա գալիս է պայծառակերպությունը, հուլիսին Վարդավարը, և օգոստոսին կեսերին Աստվածամոր վերափոխումը, իր համբարձումը, կամ ինչպես ժողովրդն է ասում, խաղողորդն է, և վերջինը սեպտեմբերի 2-րդ կիրակին դա Սուրբ Խաչ վերած տոնն է։ Տաղավար տոններից առաջ մենք առհասարակ միշտ աշխատում ենք ծոմ և պահք պահել, որպեսզի պատշաճ ձևով մոտենանք տաղավար տոնին Սուրբ Հաղորդությունը ստանալու։ Եվ մենք ունենք եկեղեցու կանոն և ավանդություն, որ տաղավար տոնի հաջորդ օրը անպայման մենք կատարում ենք Սուրբ Պատարագ և հոգեհանգստյան կարգ, հոգեհանգստյան մաղթանք, որտեղ հիշատակելու ենք մեր բոլոր նախտիներին, մեր բոլոր հանգուցյալներին, իրենց հոգու լուսավորության համար աղոտք ենք վերարարքելու առ Աստված, որտեղ իրենց ողորմի և լույս օթևաններում կարգի նրանց արդարների և սրբերի դասին։ Սուրբ Խաչ վերած տոնը ունի հետևյալ պատմությունը։ 7-րդ դարի սկզբին, երբ որ պարսկական բանակը ներխուժեց Երուսաղեմ, գերիներ տարավ, ավար վերցրեց և գերեվարեց այն խաչապայտը, որի վրա խաչվել էր մեր Տեր Հիսուս Քրիստոս, որի վրա իր աստվածային արյունն էր թափել։ Եվ 614 թվականին Բյուզանդիա Հերակլ կայսրը, որի հետ դաշնակցում էին հայկական գնդերը, մտավ Պարսկաստան, հաղթանակ ունեցավ, և զինադադարի պայմանագրի կետերից մեկը, ամենակարևոր կետերից մեկը, որ Սուրբ Խաչապայտը պիտի վերադառնա քրիստոնյաներին, ինչն էլ պարսիկները կատարեցին։ Եվ Պարսկաստանից վերցնելու խաչապայտը Հայաստանի տարածքով տանում էին դեպի Բյուզանդիա։ Հայերը և ապա ասորիները, հույները մեծագույն շուքով էին տոնախմբում խաչի վերադարձը, խաչ վերած, շարականներով, խնկով, մոմով, երկրպագելով, ծնդությամբ էին դիմավորում այդ խաչապայտը, որը բերվեց Բյուզանդիոն։ Հետագայում եկեղեցու հայրերը որոշեցին, որպեսզի այսուհետ այլևս գերի չդառնա այդ խաչապայտը, չպաղծվի, որոշեցին բաժանեն փոքրիկ-փոքրիկ մասերի և առաքեն այդ Սուրբ Խաչապայտը աշխարհով մեկ, բաժին տամ բոլոր քրիստոնյա վանքերին, եկեղեցիներին։ Հայ եկեղեցիներ իր հերթին ունեցավ դրա բաժինը։ Եվ մենք ըստ եկեղեցու ամանդության գիտենք, որ Գանձասարում Սուրբ մեր խորանի տակ Հորեց Մկրտչի գլխի կողքը Լուսավորչի, Գրիգորիսի, Պանդալիոնի, բազում այլոց ծրված մասուկների հետ նաև զետեղված է եղել այդ խաչապայտի մասունքը, նաև Աստվածամոր վարսը։ Մենք գիտենք, որ ամենայն հայոց կաթողիկոսը Գարեգին II-ը տարիներ առաջ պատճենահանելով Աշոտ Երկաթի հաղթական այն խաչը երկաթը օծեց, նվիրեց հայոց բանակին և այդ խաչի սրտում կենտրոնում 3 փոքրիկ մաս խաչապայտից դրեց, որպեսզի այս Սուրբ Խաչի մասունքը պահապան ու պաշտպան լինի մեր հայոց բանակին։ Օշտեց մեր բանակը դրանով։ Եվ երբ որ այդ խաչապայտը մասնատում են փոքր մասնիկների,
եւ արակում են աշխարհով մեկ, դա կոչվում է խաչ վերած։ Վերացավ ամբողջական մեկց, խաչը բաժանվեց բազում մասունքների։ Եվ ըստ եկեղեցու մեր հայրերի վարդապետների, այդ բառը ունի, այդ տոնը ունի երկու մեկնաբանություն. Խաչի վերադարձ, խաչ վերած, կամ խաչի վերացում, մասնատում եւ այդ մասունքների մասնատված մասերի առաքումը աշխարհով մեկ։ Մենք երբ որ համարում ենք մեզ խաչապաշտ, որ երկրպագում ենք խաչին, մենք իրը չենք երկրպագում։ Խաչի նշանով մենք երկրպագում ենք խաչյալ Հիսուսին, խաչված Հիսուսին, որը խաչվեց, տանջվեց մեր մեղքերի համար, մեր փրկագինը տվեց, մեր փրկագինը։ Այ իրեն ենք երկրպագում խաչի խորհրդանշով, Քրիստոսի խորհրդանիշն է։ Մենք երբ որ մի սրբապատկեր ենք տեսնում, որևէ սրբի պատկեր, մենք փայտե կամ կտավի պատկերը չէ, որ երկրպագում ենք, իր վրա պատկերված Սուրբ Աստվածածին է, Սուրբ Գևորգն է, Լուսավորիչն է, Սուրբ Սարգիսն է, այդ սրբին ենք երկրպագում եւ պաշտում։ Նույնպես էլ խաչի միջոցով Քրիստոսին ենք պաշտում։ Բայց լավ իմացեք, Սուրբ գրականության մեջ եւ հայտնության մեջ գրված է, Տիրոջից առջև իր նշանը պետք է գա։ Հիշում եք 357 թվականին, երբ որ Երուսաղեմում խաչի նշանը 3 օր 3 գիշեր կախվեց երկնքում, հրեաները եւ հեթանոսները զարհուրեցին, 3 օրվա մեջ 18,000 մարդ մկրտվեցին, Տիրոջ նշանն էր երևում արեգակից ավելի պայծառ։ Եվ Քրիստոսի երկնքից գալուց առաջ, երբ որ պիտի գա եւ ներին պիտի գլխատի Սողոմոնի տաճարում, նորից 3 օր խաչի նշանը պիտի երևա երկնքում, Տիրոջից առաջ իր նշանն է գալիս։ Այդպես պիտի լինի դատաստանի նախորյակը։ Ահա, եւ մենք խաչապաշտ ենք, քրիստոնյա ենք, եւ մեր վերջին տաղավար տոնն է Սուրբ Խաչվերացի տոնը։ Լուրջ պիտի մոտենանք այդ տոնին, աղոթքով խնդրենք Աստծուն, որ Աստված իր Սուրբ աչով եւ Սուրբ Խաչով մեզ օրհնի, պայ ու պահպանի մեր երկիրը, մեր ժողովուրդը, մեր բանակը, մեր հավատքը, մեր մշակույթը, մեր լեզուն, աստվածատուր լեզուն, երկնային լեզուն եւ մեր ինքնությունը։ Մեծ տոն է, եւ ես բոլորիդ հրավիրում եմ Սուրբ Պատարագի կարևոր տաղավար տոնին, որ մենք ձեզ հետ միասին միշտ լինենք պաշտպանված ընդհովանյավ Սուրբ Խաչիդ քո Տեր Աստված մեր, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։